Ծրագիրը 3 կոմպոնենտներ ունի՝ գյուղական համայնքներում, կրթական, մշակութային եւ առողջապահական խնդիրների վերհանումն է, որը իրականացրել է Factor TV-ի թիմը։ Ինչպես գիտեք, Հայաստանում տարածքների համաչափ զարգացման հետ կապված խնդիրները շատ սուր են եւ շատ հաճախ մայրաքաղաքի կամ քաղաքային համայնքների բնակիչների եւ գյուղական համայնքների բնակիչների կենսամակարդակի եւ առաջնային իրավունքների պաշտպանության հետ կապված պատկերը խիստ տարբեր է։ Թեև Հայաստանի Սահմանադրությունը նույնատեսակ իրավունքներ է երաշխավորում, այդ թվում եւ մատչելի եւ որակյալ առողջապահության, մատչելի եւ որակյալ կրթության իրավունքներ եւ ինչու ոչ նաեւ մշակութային կյանքով ապրելու իրավունք, որը եւս շատ կարեւոր է, սակայն մենք գիտենք, որ այդ իրավունքները խիստ տարբեր են քաղաքային համայնքներում եւ գյուղական համայնքներում։ Factor TV-ն դեռ անցած տարի մինչ հեղափոխությունը նախաձեռնել էր իրականացնել այս ծրագիրը, որը անդրադառնալու է գյուղական եւ մարզային համայնքներում, հեռավոր համայնքներում մարդկանց առողջապահական, կրթական եւ մշակութային խնդիրներին։ Հեղափոխությունը մի փոքր մեր պլանները փոխեց եւ արդեն ծրագիրը իրականացվեց հեղափոխությունից հետո։ Մենք այցելել ենք Հայաստանի 10 մարզերի 30 գյուղական համայնքներ, նախորդ դրանք ընտրել ենք եւ պատրաստել ենք 30 փոքրիկ ֆիլմեր, մարդկային պատմություններ համայնքների կոնկրետ խնդիրների շուրջ, ինչպես արդեն նշեցի, առողջապահական, կրթական եւ մշակութային, որոնք հրապարակել ենք անցած աշնանը։ Նկարահանումները իրականացվել են ամռանը մինչև սեպտեմբեր ամիս, այսինքն այն փուլում, երբ դեռ նոր էր իշխանությունը փոխվել եւ կոնկրետ ակնկալիքների մասին խոսելը շատ իրատեսական չէ։ Այնուհանդերձ մեր տեսանյութերում եք տեսնեք, որ մարդիկ արդեն իսկ նոր իշխանություններից այսպես մեծ ակնկալիքներ ունեն եւ դրանց մասին բարձրաձայնում են։ Հիմա արդեն անցել է մի քանի ամիս եւ կարծում եմ, որ մեր պատրաստած տեսանյութերը նաեւ շատ կարեւոր գույքագրում կարող են լինել նոր իշխանությունների համար, պարզելու թե ինչպիսի պատկեր է մեր գյուղական համայնքներում։ Այսօր մենք անդրադառնալու ենք առողջապահական խնդիրներին, ինչպես նշեցի, մենք 10 համայնքներում 10 տեսանյութ ենք պատրաստել առողջապահական խնդիրներով, որոնց ընթացքում արձանագրել ենք բավականին տխուր պատկեր, ինչպես օրինակ մեկուսացած համայնքներում պարզապես մարդիկ կյանքի ու մահվան գլուխ են տալիս եւ շատ հաճախ գմռան փակ ճանապարհների պայմաններում շատ էքստրեմալ ճանապարհներով են կարողանում իրացնել իրենց առողջապահության իրավունքը տրակտորով կամ այլ սահնակներով եւ այլն տարեց մարդիկ զրկված են դարձյալ որակյալ եւ մատչելի բուժօգնությունից, որովհետեւ այդ գյուղական համայնքներ ուղղակի տարիներ ի վեր հանրային տրանսպորտ չի մտնում, շրջանցում է եւ նրանք ստիպված են իրենց սուղ միջոցներից գումարներ հատկացնել, որպեսզի կարողանան մի քանի տասնյակ կիլոմետր հեռավորությամբ գտնվող մարզկենտրոնների բուժհաստատությունները այցելել։ Էլ չեմ խոսում բուժկետերի բացակայության մասին, որոշ համայնքներում համայնքների խոշորացման արդյունքում բուժքույրերի հաստիկների վերացման մասին։ Բայց այդ ամենի մասին դուք կարող եք ծանոթանալ առավել մանրամասն նաև մեր տեսանյութերին Factor-ի կայքում։ Իսկ այս պահին ես ձեզ առաջարկելու եմ ծանոթանալ մեր 10 համայնքներում արած տեսանյութերի այսպես փոքրիկ խտանյութին, որը փորձել ենք ամբողջացնել ընդհանուր պատկերը։ Մինչ ամփոփելով քննարկումը, իմ խոսքը ուզում եմ ուղղակի շնորհակալությունս հայտնել մեր տեսանյութերի բոլոր հերոսներին, հատկապես առողջապահական բնագավառի, որովհետև շատ կարևոր գործ են այդ մարդիկ անում, այդ մարդիկ նվիրյալներ են, որոնք ուղղակի կյանքեր են փրկում, որոնց մասին մենք շատ հաճախ չգիտենք։ Այսօր մեզ հետ ներկա են լինելու նաև այսպիսի մեր երկու հյուրերը, շատ շնորհակալ եմ ձեզ, որ ներկա եք։ Եվ ուղղակի ամփոփելով խոսքս, իհարկե ափսոսում եմ, որ պարոն նախարարը չկարողացավ գալ, բայց հույս եմ ուզում հայտնել, որ եթե մենք մյուս տարի փորձենք շարունակել այս շարքը, որը մենք հեղափոխությունից հետո այսպեսի խորագիր ընտրեցինք նոր Հայաստանի, կյանքը նոր Հայաստանի 5 գյուղերում, ես հույս ունեմ, որ 1 տարի հետո, 2 տարի հետո, եթե անելու լինենք, ապա արդեն 5 բառը չենք օգտագործի եւ կկարողանանք անել շարք կյանքը նոր Հայաստանի զարգացող գյուղերում։ Մարզերում տիրող իրավիճակը, գյուղերում տիրող իրավիճակը
Իսկ տարբերվում է իրավական պահանջից, հա, այսինքն այն ինչ պահանջ մենք ունենք իրավական տեսանկյունից եւ միջազգային եւ մեր ներպետական օրենսդրությամբ, հա, սահմանված բոլորովին այլ է, այսինքն գործնականում մենք ունենք այլ պատկեր, իրավական հարթության վրա այլ պատկեր։ Այսինքն զուտ իրավական առումով եթե ես խոսեմ, ապա միանշանակ եւ ակնհայտ կերպով մենք տեսնում ենք առողջության իրավունքի իրականացման բավականին ինչ-որ տեխնիկական խնդիր կա, ես որքան հասկացա։ Ուստի չգում մի քիչ բարձրացնեմ դրան, որտեղից մի քիչ բարձր դրան։ Հիմա ոնց է լսվում։ Լավ։ Այսինքն իրավական տեսանկյունից եթե ներկայացնելու լինեմ իմ կարծիքը եւ առհասարակ որպես իրավունքի խախտում կամ ոչ պատշաճ իրականացում, ապա այստեղ ուղղակի ակնհայտ է, որ պայմանները ընդհանրապես չեն համապատասխանում եւ բացի այդ մատչելիության իրավունքի տեսանկյունից եթե անձ ունի ստանալու իրավունք բժշկական ծառայությունների, ըստ էության այդ իրավունքը չպետք է տարածքային առումով, այսինքն եթե մենք նայենք մատչելիության իրավունքի տարածքային բաղադրիչին, չպետք է տարբերվի, այսինքն միևնույն որակի եւ միևնույն պայմաններով բժշկական ծառայությունները պետք է մատուցվեն թե Երևանում եւ թե մնացած հատվածներում հանրապետության։ Սա զուտ իրավական կոմպոնենտներ, որի մասին ես ուզում եի նշել, բայց մյուս կողմից էլ ուզում եմ անդրադառնալ ոչ միայն պացիենտների իրավունքներին, նաեւ բուժ աշխատողների իրավունքներին, ինչու, որովհետեւ այստեղ մենք ունենք ներկայացուցիչներից ընդամենը 2-ին, բայց ես ինքս էլ անձամբ հանդիպում եմ բազմաթիվ նման բուժաշխատողների, ովքեր հերոսի աշխատանք են կատարում ըստ էության եւ ցավոք սրտի խախտվում են նաեւ իրենց իրավունքները։ Այդքանով հանդերձ նրանք շարունակում են նաեւ, հա, շարունակում են մատուցել բժշկական ծառայությունները, բայց ցավոք սրտի հենց իրենք էլ ունեն այդ պաշտպանության եւ իրենց խնդիրները բարձրացնելու հարցը։ Մենք ըստ երևույթի Հայաստանում ունենք երկու երկիր, իհատ դինամիկ զարգացող եվրոպական արժեքներով ապրող Երևան կենտրոն եւ մի հատ էլ հին սովետական իրականությունից հոգնած եւ տարիների ընթացքում այդ հիմնական միջոցները արդեն սպառած, ռեսուրսները սպառած երկիր։ Եվ մեր խնդիրը պետք է լինի կարողանալ այս բոլորը գոնե մոտավորապես հավասարեցնել, բայց հավասարեցնել ոչ թե Երևանում պակասեցնելով, այլ հավասարեցնել այն իմաստով, որ գյուղերը նույնպես կարողանան դա ունենալ։ Հիմա փորձենք հասկանալ ինչ ունեինք այս ոլորտում եւ այս տարիների ընթացքում ինչի ենք հասել, որովհետեւ կարելի է մտածել, որ փայլուն իրավիճակ ա եղել ու այս իրավիճակը ասենց ամբողջովին քանդվել է ինչ-ինչ պատճառներով։ Իրականում այդպես չի։ Այդպես չի, որովհետև Հայաստանում, եթե դուք տեղյակ եք, կա 1000 բնակավայր, ու մոտավորապես որտեղ մշտական բնակչություն կա։ Այդ 1000 բնակավայրի վրա գործում է ընդամենը 250-ի կարգի առաջնային առողջության ապահովման կենտրոններ կամ գյուղական ամբուլատորիաներ։ Սա նշանակում է, որ առնվազն 75%-ը բնակավայրերի դատարկ չունեն համապատասխան ծառայությունից օգտվելու էլեմենտար հնարավորություն։ Եթե սրան ավելացնենք նաև թե ինչ վիճակում են գտնվում նրանք, որոնք գոյություն ունեն եւ ինչքանով են իրանք կահավորված եւ ինչքանով են մասնագիտացված այնտեղի աշխատող բուժքույրերը, թեպետ ցանկացած դեպքում նրանք հերոսներ են եւ այնտեղ աշխատում են, ապա կհասկանանք, որ մենք բավականին լուրջ խնդրեմ ունենք։ Խնդիրը նաև մի այլ տեսանկյունից է հետաքրքիր, որ երբ որ ասում ենք խոշորացման արդյունքում փակվեցին, կամ երբ որ այս բոլորը դիտում ենք, տպավորություն առաջանում, որ այդ համայնքը պետք է ոնց որ թե ինքը այդ բոլորը աներ, բայց դա այդպես չի, որովհետև թեպետ 1998 թվականի կառավարության որոշմամբ որոշվեց, որ ամբուլատորիաները որպես սեփականություն պետք է հանձնվեն տեղական իշխանություններին, ինչը ենթադրում էր, որ նրանք պետք է պատասխանատվություն կրեն այդ շենքերի պահպանման, հետևապես նաև համագործակցելով պետական լիազոր մարմնի հետ ծառայության մատուցման ուղղությամբ, դա եղավ ընդամենը 90 բնակավայրերում, որտեղ կար ամբուլատորիա, մնացածները մարզպետարանները հարագարակ, ասենց իրար հետևից ընկած գրանցեցին որպես
պետական սեփականություն, ինչը նշանակում է, որ համայնքը դրա վրա ազդելու ընդհանրապես ոչ մի լծակ չունեցավ։ Դեռ ավելին, տարիներ հետո, երբ որ մտածվում էր, որ այդ գործընթացը կգնա դեպի ապակենտրոնացման, հակառակը եղավ, առանցին կառավարության որոշումներով հետ վերցրեցին այդ գյուղական ամբուլատորիաները եւ հանձնվեցին մասշտաբաներին։ Հիմա հարց կառաջանա, թե մենք ինչ տարբերություն դա ումա պատկանում։ Ես այդ հարցին լրիվ համաձայն եմ, կարևորը ծառայություն ստանալն է եւ կարևորը ունենալ նորմալ սպասարկող։ Ես աշխատում եմ Միշնատուն գյուղում որպես բուժքույր։ Ես այնտեղ եմ գնում ամեն օր իմ սեփական մեքենայով, իմ սեփական ծախսով, ասենք ճանապարհը ես հասնում եմ 15 րոպեում, բայց շտապօգնության մեքենան այնտեղ է հասնում մոտ 40 րոպեում։ Դե պատկերացրեք, ես ինչքան ավելի շուտ եմ հասնում, չունեմ այնտեղ ոչ մի պայման, չունեմ հասարակ մի տեղ, մի սենյակ, որտեղ կարելի է իրականացնել նորմալ առաջին բուժ օգնություն։ Չկա ոչ մի պայման, հիվանդը գալիս է, ուղղակի անմխիթար վիճակ, այդ դոմիկը, ասենց ասած տնակը, որը տրամադրում են, գյուղապետարանն է, որտեղ մի անկյունում կարողանում ենք տրամադրենք բժշկական ծառայություն։ Շատ չգիտեմ ոնց ներկայացնեմ, որ ավելի ճիշտ լինի, անմխիթար վիճակ, չկա ոչ մի պայման։ Բնակիչների հույսը, այսպես ասած, գիտեք, լինում են դեպքեր, երբ փակվում է ճանապարհները ընդհանրապես։ Մենք դեպք ենք ունեցել, երբ փրկարարներով դուրս ենք բերել հիվանդին։ Այդ 2-3 օրը երբ փակա, պատկերացնում եք ոնց պիտի օգնություն ցույց տանք մենք այդ հիվանդին։ Ինչ է դուրս գալիս, որ մենք նաև հեռախոսով կարողանում ենք հիվանդին խորհուրդներ տալ, ոնց անի, ոնց իրենց տիրապետեն, մինչև հասնի փրկարարը։ Պայմաններն ահավոր են, հասարակ մի տապճան, հասարակ մի լանցետ, թեկուզ մի, չգիտեմ, չունենք, կա տենց մի պայման, փոքրիկ տնական մխիթար վիճակ, ցուրտ, պատերը խոնավ, մամշակ, չունենք աթոռներ, որտեղ կարող են նստել, սպասեն, մինչև մեկին կսպասարկենք, հետո մյուսը ներս կգա, էլ չենք խոսում երեխաների մասին, որոնց բերում են այդ անմխիթար պայմաններում պատվաստումներ անելու։ Պարզապես տեսնել է պետք։ Տակովիկ Հայրապետյան, աշխատում եմ Մադինայի բուժիմնարկում, բուժկետը, բուժքույր, մանկական պատրոններ, պայմանները դուք ֆիլմում տեսաք, բայց դա մի շատ չնչին մասեր, իրական կարծիք կազմելու համար պետք է ուղղակի այցելել, տեսնել, ինչ աշխատանք է այնտեղ կատարվում, վերջապես բնակչությանը իրոք պետք է կտրված լեռնային գյուղը, շրջկենտրոնից 12 կիլոմետր հեռավորության վրա, բարձր ծովի մակարդակից, հենց հիմա արդեն ձմեռային պայմանները ընդեղ դեռ մի ամիս է կշարունակվեն, եթե ոչ ավել, դա կախված է տարվա ինչ եղանակ մեզ գնությունը կմատուցի, պայմանները շատ դաժան են, աշխատանքը շատ դժվար, ունենք 1200 բնակիչ, հիմնականում դուրս գնում են, երիտասարդները դուրս են գնում, ունենք բարձրագույն սովորող շատ երեխաներ, բայց բոլորը ավարտելուց հետո չեն մնում գյուղում, որտեղ աշխատանք չկա, պայմանները եւ ամեն ինչն էլ դժվար է։ Մենք կուզենայինք, որ մեր իշխանությունը մի քիչ ավելի ուշադրություն դարձներ լեռնային գյուղերում, ընդհանրապես գյուղական բնակավայրերում ապրող մարդկանց ուշհաստատությունը մի քիչ ավելի հսկողությունը, ուշադրությունը մեր պատկան մարմինները ավելի ուշադրություն դարձնեին, որպեսզի վերջապես այնտեղ մարդիկ են ապրում, բավական թվով բնակչություն ունենք, ինչքան կարող են այնտեղ այդ պայմաններում մնալ։ Եթե մի քանի տարի մեծերը ծերանում են, երիտասարդն էլ արդեն լքում է գյուղը, որը գյուղն է վերջապես քաղաքը պահում։ Եթե գյուղին ուշադրություն չդարձնենք, քաղաքը երկար չի մնա։ Կուզենայի, որ պայմանները ավելի ուշադրությունը շատ լիներ։ Առողջապահության ոլորտում ամենակարևորն է, որ մենք աշխատում ենք շատ դժվար պայմաններում, դեղորայքնել, գործիքներն, ամեն ինչն էլ մենք շատ քիչ, շատ սակավ փոքր չափաբաժնով ենք ստանում, պայմանները փոքր երկու սենյակ ունենք, պայմանները շատ քիչ են, պատվաստումները դժվարությամբ են կատարում, որ ասենք սպասեն մի քիչ միջև հաջորդը, այն մյուս երեխային պատվաստենք,
ժամանտեղ չունենք, որ մի գոնե 20 րոպե սպասի, ծնողը երեխային սպասի, դուրս են գալիս, մենք տներն ենք այցելում, դրանից հետո շուտ աշխատանքը ծանր է։ Եվ մի քիչ էլ աշխատողներ ինքներեք առիթից օգտվելու համար ուզում եմ ասել մի քիչ էլ աշխատողների ուշադրություն դարձնեք, շատ չնչին աշխատավարձ են վճարում մեզ, շատ չնչին, որ անհազար եմ զգուզում բարձրաձայնել ուղղակի։ Ինքս շատ լավ տիրապետելով մարզերի խնդիրներին, բայց շատ տպավորված եմ այն ֆիլմից, որը դուք նկարել էիք։ Ամենակարևոր խնդիրներից մեկը, որ մարդիկ ունեն առողջապահության համակարգից օգտվելու, իրենց առողջապահական իրավունքը իրացնելու խնդիր, առողջապահության նախարարությունը այդ ամենը մարզային առողջապահությունը պահում է իր ուշադրության տակ։ Այս պահին մենք գույքագրում ենք այն ինչ որ ունենք, փորձում ենք գտնել ուժեղ եւ թույլ կողմերը։ Մենք փորձում ենք անդադ կապի մեջ լինել մարզային իշխանությունների հետ, մարզային առողջապահական վարչությունների հետ, այն խնդիրները, որոնք որ բարձրաձայնվում են այդ պահին, իրանք հնարավորին չափով գտնում են իրենց լուծումները, այն խնդիրները, որոնք որ այդ պահին հնարավոր չի լուծել, մենք վերցնում ենք գիտություն ու սկսում ենք արդեն դրանց վրա աշխատել, որովհետև շատ ու շատ խնդիրներ ունեն համակարգային լուծման պահանջ, որից մեկը հենց այս համայնքներում առաջնային օղակների ուժեղացման խնդիրն է, որպես աշխատող գծված եք, ձեզ ոչ ոք չեն տրամադրում։ Մի ամսվա կտրվածքով մեզ տրամադրում են մի պակետ անալգին դիմետրոլ, մի 5 հատ կամ 10 հատ նայած ամիս դեքսամետազոն, մի 10 հատ սպրիշներ, հենց կոնկրետ ինչ որ ասում եմ, կոնկրետ դա, ոչ ավետ։ Մեզ տրամադրում են բինտ, կարող է մի հատ կամ 2 հատ, մի պակետ բինտ, նման շատ։ Ինչ վերաբերվում է դեղորայքային կամ ծախսվող ուժ պարագաների հետ կապված այս հարցը հենց այսօր փորձենք զբաղվել, տեսնենք դուք իրականում ինչի կարիք ունեք ու եթե ունեք ինչի դա ձեզ չի հասնում։ Մենք ունենք բուժկետում 2 բուժքույր, մեզ տրամադրում են իրանք մի հաստիկի աշխատավարձ, դա կիսվում է 2-ից։ Ունենք 1200 բնակիչ, 147 երեխա դպրոցում, պատվաստումներ անում ենք տեղում եւ մեզ տրամադրում են այդքան գումար։ Մեր մոտ աշխատում էր նույն բնակիչների քանակությամբ աշխատում էր 5 բուժքույր։ Ստանում եք ավելի շատ քիչ։ Ստանում էինք, թե այն ժամանակվա գումարով ժամանակները փոխվել են, գուցե։ Շնորհակալություն, Անջելա, խնդրեմ։ Ձեր հարցի մի մասին բուժքույրը արդեն պատասխանեց, որ իրանք երկուսով զբաղեցնում են մեկ դրույթ եւ ստանում են ամեկը հասկացա։ Դրա հետ կապված է նրանց աշխատավարձը։ Ինչ վերաբերում է աշխատավարձի բարձրացման հետ կապված մենք իհարկե պլանավորում ենք, այս պահին ես չեմ կարող կոնկրետ թիվ բարձրաձայնել, որովհետև այդ հաշվարկները այս պահին էլ գնում են, նենց չի որ պետպատվերը տեղադրվելուց հետո հաշվարկները այլևս չեն իրականացվում, մենք իհարկե 30-40% բարձրացնելուց հետո նաև հիմա ուզում ենք հասկանանք արդյոք ինչքանով է բարձրանում նաև արդյունավետությունը առաջնային օղակների մատուցած ծառայությունների, քանի որ մեր համար նաև շատ կարևոր է աշխատավարձները բարձրացնելուց հետո առաջնային օղակներից ստանալ պատասխան, որ իրանք ավելի շատ են իրենց ազգաբնակչությունով զբաղվում ու դիմելիությունը դեպի հիվանդանոցներ իջնում է սկրինինգ ծառայությունների տոկոսը բարձրանում է, այսինքն ավելի շատ են կատարվում այդ ծառայությունները, դրա համար հիմա մենք աշխատավարձը բարձրացնելուց հետո մոնիտորինգ ենք անում, որպեսզի հասկանանք արդյոք միայն աշխատավարձի խնդիրներ, որ մենք ունեինք
շատ խնդիրներ առաջնային օղակում, թե կան այլ խնդիրներ, բայց աշխատավարձի բարձրացումը դա պարզ է, որ ակտուալ խնդիր է, արդիցել օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բուժքույրերին եւ բոլոր բուժաշխատողներին, որ հաշվի չառնելով աշխատավարձների իհարկե ցածր մակարդակը, դրանք իրենց համար մնացել են հավատարիմ իրենց խալաթին ու սպասարկել են ազգաբնակչությանը ու ոչ մի իմ կարծիքով աշխատավարձի ցածր մակարդակը չի կարողացել ազդեցություն ունենալ մատուցվող ծառայությունների որակի վրա։